ես իրական կյանքում էլ, չգիտեմ, ինչ խնդիրներ չեմ դնում իմ առջև, ոչ մի բանի հետևից չեմ ընկնում, չեմ բազում, այդ աստղային ժամով ես չեմ տարապել իմ կյանքում։ Երբևէ մտավախություն չի եղել, որ կարող եք մեկ օր մոռացվել։ Չէ, երբեք։ Ուղղակի ես տեսակով միշտ շնորհակալ եմ եղել, ինչ ունեմ։ Ստացվում է, որ որպես դերասան պատրաստ եք նույնիսկ քչով բավարարվել։ Չեմ ասում, ես ճիշտ եմ, կարող է պիտի ինքնավստահ լինի, կարող է սխալվում։ Ես ինձ գերպրոֆեսիոնալ դերասան չեմ համարում, չգիտեմ, ուրիշին էլ սովորեցնելու համար ինձ տենց իրավունքներ չեմ վերապահում։